Բայց գիտեք Երևի բարեր դժվար է գտնել բացատրելու այն ամենը ինչ որ արվել է Արցախի դրոշի դեմ պայքարում է Ադրբեջանը Արցախի պետական դրոշի դեմ պայքարում է Թուրքիան եւ ուղղակի այսքանը միայն կարող եմ ասել եւ մեր հայրենակիցները սրանից արդեն ինքնին հետեւություն պետք է անեն Մնացածը ամբողջը փարիսեցություն է ուղղակի կերտ ինչ որ փաստարկներ բերել է Արցախի եւ Հայաստանի միասնության Արցախի դրոշ գոյություն ունենալու մասին պետք է հիշելը որ այս դրոշի տակ հազարավոր արցախցիներ պատերազմել են առաջին պատերազմից սկսյալ եւ վերջին 44 օրյա պատերազմում արցախցի շուրջ 1000 նահատակ հայրենի հողին է հանձնվել իրեն դագաղի վրա կրելով արցախի այս դրոշը եւ ուղղակի թերկություն ասեմ, ինչ ասեմ, այն արարքը որ կատարել է։ Բայց Արտաշատում էլ հերացրել էին դրոշը, որն ավելի վաղ նույն կարծես դերագիրը նույնն է։ Ուղղակի իշխանության կոկորդում է մնացել Արցախի դրոշը եւ տեղադրում է եւ հիմա տարբեր կամակատարների միջոցով փորձում են թուրքական ադրբեջանական պատվերը կատարել։ Բայց ասեմ որ նույն այս ժամին Վանաձորում հակառակ հորդարանը տանդրվին մի քանի 100 մեր հայրենակիցների ներկայությամբ էլի վերև արտածվել Արցախի դրոշը։ Արդեն նախաձեռնություն կա Հայաստան խմբակցության պատգամավորներից արդեն խոսել են նաև Արցախի գլխավոր դատախազի հետ, որովհետև Արցախի հանրապետության պետական սիմվոլների նկատմամբ ոտնձգություն է։ Մանուկյան, դուք ինչպես եք մեկնաբանում, ինչու են մեկ այլ քաղաքական ուժի ներկայացուցիչ ներկել Արցախի դրոշը։ Այսինքն, եթե Ադրբեջանի եւ Թուրքիայի համար աչքի գրող համարվող Արցախի դրոշը որևէ հայաստանցի, հայաստանի քաղաքացի կամ հայ մարդ ոտնցկություն է անում, ես կդժվարանամ նույնիսկ քաղաքական ուժ ձևակերպում մտալ։ Գիտեք, շատ դժվար է ուղղակի բանական մարդում որևէ հիմնավորում, որևէ բացատրություն կան նույնիսկ այս վայրագործողության մասին, ուղղակի ուղեղը մարդու չի կարող աշխատել։ Ես լսեցի այնպես այս հրապարակած մեծանունը ասում է, սա հենց Հայաստանի եւ Արցախի պարակտում է, պետք է ասում է Հայաստանը եւ Արցախը միավորված լինեն, իրենք այդ ենթատեքստով էին անում այդ ակցիան։ Գիտեք, հիշում եմ 1992 թվականի այդ օրերը, երբ որ Արցախի դրոշը նույն Ստեփանակերտում համակարգչով պատրաստում էին։ 92 թվականից այս դրոշը եղել է որպես Արցախի հանրապետության պետական դրոշ, եւ եթե չեմ սխալվում, այդ շրջանակների որոշները նաեւ Արցախի դրոշը իրեն զինվորական համազգեստի վրա են ունեցել երկար ժամանակ։ Այդ ամբողջ ընթացքում չէին հասկանում դա, թե Ուղղակի ժամանակներն են փոխվել, պատվիրատուներն են փոխվել, ճշտամական պատվերն է իջել եւ ճշտամական պատվերն են հիմա կատարում մեր երկրում։